Jackman. Go! Hangi şey arkadaş seni? Kera gir. Ay tara leris çur tara vardı kısmetar vas matar. Dır nismata im baralıyo. Ba! Ba zahr markes. Ay landa ki mega. Ya. Ne şey etsevi gırgırmaz. Ben harevan seksapatolog. Vruy hamazas bu hiç asats. Du der gırgırmaz şes desen. Yes gırgırmaz şem. Yes prost barkatsats em. Գրասենիտ անտեր Գարսեվանեստուն, ասի գնամ Սերոպիկի ձերքը խնդրեմ չեիս համար, չէ տվին այդ պարազիտները, հիհի. Ասի Սերոպիկի ձերքը խնդրես չեի համար, Քոդ փորձապ չես այ այլանդակ։ Այ քերակին ջան, բայց չկա դե ծիծաղեն ու որտես ծիծաղում ես, ասա մեկ էլ ծիծաղեն։ Ծիծաղելին, հես դու ես ու քո արարքներն են, լսի, նախ եւ առաջ, սա քեզ համար Չուկոտկա չի, որ աղջիկը գնա տղայի ձեռքը խնդրի, նախ եւ երկրորդ, ես քեզ քարի արկավ եմ զգուշացրել, որ այդ վերահսյաների ընտանիքի սեռու մնաս, իսպես քեզ խղճա։ Դու ասում ես էլի Ռոժ ջան, ասի առիթա, բա չօգտվեմ, չեիս բա չփսակեմ, բոլոր չէի թողել, որ չես էլ նմամի իր մորը, ութ հատ ընկեր պահի։ Այդ տղա, այդ կնիկը դու թատ ընկեր ունի։ Այ քուցավը տանեմ, ինչից ես տեղյակ, Չուկոտկայում այն անտեր աուլում, որ մենք էինք ապրում, սաղ իրար ընկեր ընկերուի էին, բա։ Сотаник, если ты как? Ты очки сайлен. Ну, конечно, если, бать. Ес, да так зерков, чем я кела. О, верчопес. А хану ты рбалю $1000 ворта велеме, ты хэдак веле? Стоп. $50,000, проказник. Бать, а райжу вот. Има, ески сама, а вели лав, а на колкалуне. Лав на мерку, зэсвиста? Ա, չես տուն։ Փակում ենք աչկերը, բերանն էլ են փակում։ Պրիս ստուդիո։ Աչկերը բացում ենք, բերանը փակում ենք, ապլա։ Արբի, ծերիմ, ոնց եմ ես քեզ կարոտել։ Միլի ջան, էսի դու ես, ես ոնց ես փոխվել, ոնց որ Լիլիանալն ես։ Արբի ջան, ի՞նչ Միլի, ես քո օրինական կինն եմ, Լիլիան։ Լիլիան? Ну да, это она, Լիլիանա։ Ես հասկանում եմ, որ քեզ մոտ լիքը հարցեր են առաջացել, բայց ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Կարան է իմանալ, ինչ պտի բացատրես, ոնց փողերից կես առար փախար, հա, ոնց ինձի մենակ թողեց իր սիրտս կոտրեց իր փախարետի։ Արբույզիկ, դարագոյ, Լիլիան քեզ շատ է սիրում, անկեղծորեն է սիրում, հասկանում ես, նա հնդկուհի չէ, նա զտարյուն հայ է, պարզապես այդ
պես էր պետք, որպիսի նա գար ու ամուսնանար քեզ հետ։ Միշտ էի պատմությունը նի վաժնը, բայց հետո նա նորից եկավ որպեսի։ Ապացուցի, որ նա սիրում է քեզ եւ առանց քեզ չի կարող։ Նա խելագրվում է քեզ համար, սիրում է քեզ։ Դե ճիշտ ասում, Լիլիա ջան, դու ինձի սիրում ես առանց ինձի չես կարող։ Հորս արեց արփի ջան։ Բայց հորս արեմ ասում։ Ես առանց քեզ, ոնց որ ձկնի կարանջրի, ոնց որ մալական առանց գլխաշորի, ոնց որ գեղեցիկ երգչուի առանց պրոդյուսերի։ Լիլիա ջան, ճիշտ ասած, ես հա քեզի էի շատ կարոտել, դու ճիշտ ժամանակին եւ ճիշտ տեղին հայտնվեցիր ջիգյոլատուտամ։ Ես գոնախ ունենք, մամի ջան։ Դա մեծ մանր է, դա այն էլ ծնցող։ Ջա, մեզ մամ, նա ցանկակ, շտապախտություն ցանկակ։ Ինչպես ասում են, չարը խփանվեց։ Յո, մոտենի։ Է, Ռոժ ջան, սենց ասում խոսում ենք, բայց աղջիկ մարդու տալը լուրջ գործ է։ Աֆտանդի, ես զարմանում եմ քո վրա։ Ինչես դες խառնվել իրար չեմ հասկանում, ինչես վրազում։ Այդ երեխը սովորում է, թող ավարտի մարդ դառնա, հետո գիտես ինչ կան հարուստ, կարքին երիտասարդներ կհայտնվեն նրա կյանքում։ Քեզ մի բան ասեմ։ Չեն շատ ավանդապաշտ երեխա է։ Օրինակ այսօր էլ սերոպիկը ստեղեր ու Ոստե։ Ոստե ստեղեր։ Ոստե սերոպիկը ստեղեր, ես ինչ ասում եմ։ Այդ խավար հագեսացի հա թող, վերջացնեմ ինչ որ ուզում եմ ասել։ Յա։ Իմիջայլոց։ Չեն։ Այսօր իրեն շատ արժանապատիվ պահեց։ Սերոպիկին գիտես ինչ է ասում։ Ասում եմ, մինչև իմ պապան թույլ չտա, ես քեզ հետ նույնիսկ մի բաժակ կոֆե չեմ խմի։ Ջան։ Ջան, չէ ջան։ Մտենում ես իմ աղջիկը ինչքան դաստիարակված երեխա է։ Որովհետև լրիվ ոտից գլուխ պապան է։ Պապան, Ռոժ ջան։ Էդ ո՞վ է։ Հա։ Ես կարող ա գարսեմանենք են։ Փոշմանել են, նորից եկել են խնամախոսը։ Գնա, բայց եթե դրանք լինեն, դուրը չբացես, ներս չթողնես։ Եկ ու ցավը տանեմ, հա, հանգիստեղի։ Մի первый раз замужем։ Լավ սերենադը հաստատ սերոփիքսա չէիս համար կազմակերպել։ Սիրելիս, ես գիտեմ, որ չար մարդիկ իմ մասին քեզ վատ բաներ են ասել, բայց դա այդպես չի։ Ինձ պետք չեն ոչ քո փողերը, ոչ տունը։ Ինձ պետք է միայն քո սերը։ Ես ուզում եմ քեզ, Ռոզալետա։ Ուզում եմ դառնաս իմ կինը ու երեխաներիս մայրը։ Այ քուարա, ոնց որ ջորի քշող, բայց բրաբուս լվացող
մոյչիկ մարատը կասեր բախտի տերը թաղեմ արա։ Այն մատղաշերը խուշ չեմ կարում պսակեմ, այս ռոզի համար իրար գլուխ են ջարդում արա։ Ես համաձայնը։ Արբիջան, ես գիտեի, թե ինչ ա գալու իմ գլխին, բայց իմ սերը քո հանդեպ այնքան մեծ է, որ ես ռիսկով եկա, ներիր ինձ, խնդրում եմ, կներես, չէ։ Այվան հերս է ձիպես մկկում, ալա մետ կծի ոտարի տանք շրա մերը պլացատրա։ Ստուպ, հավակիկ ես մետ մամե, նի շագու բոյշը, թե չէ այնպես կպատժե, որ ամբողծ կյանքը կհիշե, սոքայ։ Դա, չիշտ ասուն էլի, մեզ մամ մեծ կանիք ես, հետ ինչ ես ասում, ասպես լիլային վերցրու կծի ոտարի տակ։ Այդ տաղամարդը տենցի բանը անում, կանոչ կծում աբոտքերի տակ։ Բաբան բա հայվոր կնիկն է իրա, այդ տաղամարդ ուզ փող դարում ու պախնում, խուրում սախ։ Շատ լավ հարց էր, խնդրեմ պատասխանեք մի հատ։ Ներիր ինձ արբի, ես կգնամ կաշխատեմ ու քո փողերը հետ կտամ, ու մենք նորից կապրենք ուրախ ու երջանի կյանքով։ Տեսնում ես մեծ մանրե, այս աղավնիները ղուղունում են և հասկանում են իրար, իսկ դու այդքո երկար ու թորոմած քիթը անդատ խոթում ես նրանց անձնականի մեջ։ Պատան մայս կոպալս կվերստեմ կկոխեմ ձեր անձնականիմ, եթե մետ էլ արբի իսխապեք։ Արբի, կարողը պատասխանես արա վերջապես կու հայտարարությունը, որ բան հասկանանք, թե չէ մի ժամ այստեղ կռիվ են կանում։ Երի կապաչեն։ Ճիշտ եք ասում, թե ես ապեն եք մեհատ մեծ մանային հեռու տարակ թողեք մատացան։ Բաբան, այդյանի մտատողի սրպատ ես պայ, հա, այդյանի մտացել կարաս դու այ հայվան։ Կնոր ասամ, թողելի, ոտասմս մատացան։ Աղջիկս, թող լինի քեզ բարի ճամփա, աղջիկս, թող լինի քեզ բարի ճամփա, աղջիկս, թող լինի քեզ բարի ճամփա, այ աղջիկս, մերնեմ քու ջան, ես ինչ հերը, ես որ հերը լնեի, քո նման գյոզալ բալին հիմա պսակել է, չեմ կարում էլ, հարա էն էլ էդ տեսակ աղջիկ արա, սուսիկ, պուսիկ, էփող, թափող, քյավարա կարտոլի պես ցրտա դիմաց գունարը չեն ուզում տանեն էլի, հո ես ձերա, փյու ձեր նամուսին, աննամուսներ, ոչինչ, վերև աստված կա, աստված անենց հանելու, որ գեշ աղջիկ ունենակ, հա, անենց աղջիկ, որ սրծմտի դպրոց, դասարան մտնելուց տղեքն ասեն, ապեն, ես խեզ ուշացել, աղջիկս,
թող լինի քեզ բարի ճամփա, աղջիկս, թող լինի քեզ բարի։ Ամոթ քեզ, դու գետինը մտնես դու, չես ոմաչում ես քանից հետո, հավես ունես երաշտություն ես լսում ավթում։ Դոմենեն շենքի մանեկող Թամարտոտայի ասաց, բայց ես ինչ եմ արել որ, հա Զիտա ջան։ Էլի ջան ես, եկա մարդ ես, բեղերդ մազերիցս երկարա, համա թե ուղեղ չունես։ Լսի, չամաչեցիր, դու խետ երեխուն տենց խայտարակ արեցիր սաղի մոտ, հա։ Ինչ ես ասում, Զիտա ջան, ես իմ բալին պիտի խայտարակ չանեի, պիտի անվան հետ չխաղայի էլի, պրոստե գյադու ականջից սենց պիտի բռնեի, քաշտալով տանեի զաքս, տանեմի սարև։ Այ մամա ջան, լսի դու լրի ցնդել ես, կարող աղջիկդ 30 տարեկանա տուն նամանացե, որ կպած ուզում ես մեկի վրա նախդես։ Նախ ես տուն չունեմ, որ տանը մնացած լինի, եթե մնա պիտի քերակնգանս տանը մնա, որը իմ կարծիքով այդքան էլ վատ տարբերակ չի։ Բայց դե Զիտա ջան, ախր շատ հարցեր կա, որ դու չես հասկանում էլի, չես հասկանում։ Դե իհարկե, մենակ դու ես հասկանում։ Այ աղջիկ ջան, ոնց որ պրարաբնա բանվորին ասում, եթե չես հասկանում մի բանից, մի խոսա էլի, իրա։ Լսի, կգնաս ես քո աֆորիզմները ձեր յուրտում կօգտագործես, եղավ ոչ թե իմ տանը, ու երկրորդ ասեմ քեզ, քանի աղջիկը իմ տանն ա մնում, ուրեմն ապրելու ա նենց, ոնց որ իմ անգելս ա ապրում։ Տեսար անգելս 20 տարեկան չկա, բայց քանի հատ ընկեր փոխեց, հա լավ արեց, պապտի փոխի, դու զգա, շփվի, ծանոթանա, որ լավն ու վատը ջոգի, բա չէ, գնա քորքը ռամուստանա, վերջում ես աղքյան գլխին տա, հա ավթո։ Զիտա ջան, ցավը տանեմ, հանկարծ չէիս մոտ տենց բաներ չխոսաս, իա, նա էլ մորպես արագ ազարտի ինքնող ա, իա, համը որ բերան ընկավ, շապատը մեկ նասկիների պես կսկսի ընկեր փոխել, ցավը տանեմ, իա։ Չէ դու լրիվ աբորիգեն ես, ավթո, լրիվ աբորիգեն ես, ուղեղդ հետ ես տվել այ մարդ։ Չեն այդ մարդը չի, ինչպիսին դու իրան ներկայացնում ես, ինքը լրիվ ուրիշ աղջիկա, հասկացար։ Լավ Զիտա ջան, որ այդպիսին չի, բայց քեզ մի անգամ չես հասել, ինչի ենք անունը չէ դրել, հա։ Ինչի, որ մորպես չդառնա այ դրա համար։ Карпи! Ну хватит! Хватит! Նույնիսկ Էյնշտայնը իր հավանականության տեսության վրա այդքան երկար չի մտածել, վերջապես ասա քո որոշման մասին։ Ես գիտեմ, որ դու ճիշտ որոշում կկայացնես, իմ սիրելի, իմ պաշտելի տղամարդ։ Ես իմ որոշումը կայացրամ։ Լալայ, աչկերս մեջ տայ ուռում սախ, իմանում ես, որ ես աչկերը ամբողջ կյանքը քեզ հետևում է։ Ստոպ, մեծ մումիա, առանց այդ հնդկական ուժս հեքիաթների, մուարբուզիկ խոսի։ Ես մտածամ, մտածամ ու մտածամ, որ ես ներում եմ իմ լիլիային և պատրաստ եմ իմ ամբողջ կյանքը ապրել իրա հետ։ Չես փոշմանի որոշմանդ համար սերս։ Թողեք ես սրա կաչին քանդը վրա, այդ բողաքսա։ Հանգստաց, հանգստաց չի մեր մումիա, տեսնում ես, նրանք արդեն կայացրել են իրենց որոշումը, այնպես որ դու էլ ոչինչ անել չես կարող, մնում է այդտեղ, ինչ անել, առաջարկել, համբույր, համբույր, գոյր կա, կա կա, գոյր կա, կա կա, արբի, միլոյա, ինչ կործրել այստեղ։ Իմ սերն եմ կործրել, սենսեյ։ Արբի, կներես ինձ, ես հասկացել եմ, որ սխալ եմ թույլ տվել ու փոշմանել եմ, ուզում եմ, որ մենք կրկին ամուսնանանք։ Oh, my God.
Վայ ավտո, լուրջ եմ ասում դու դեմք ես ավտո, բայց մեկա, աղջկատ հարցում սխալվում ես. Ձիտա ջան, դու ավելավա ինձ խորհրդալու փոխարեն, մտածի մորդ մասին ցավը տա։ Խե մորս ինչ է։ Ուրեմն, նախկին նևրապատոլոգ, ներկայումս երաշտական քննադատ Մամիկոն Բադալիչի ասած, մորդ վիճակը շատ ծանր է, բալիկ ջան, շատ ծանր։ Դեսի նորմալ բան ասա, բան հասկանա, մի՞ չա եղել։ Ախր լեզուս ֆռում է, որ բան ասեմ։ Բայց դե Զիտա ջան, եթե շատ ես ուզում, կասեմ։ Ուրեմն ուշադի լսի։ Ուրեմն տանը նստած, Ռոզիս հետ ջան էինք ասում, ջան էինք լսում, մեկ էլ այդ պահին դրան զանգը տվի։ Ո՞վ տվեց։ Մեքսիկացիները։ Ո՞վ։ Մեքսիկացիները ինքը մեր մեքսիկացիների շորի հակած հայել։ Հետո։ Հետո մտան ու սկսեցին սերենադ երգել, ասել որ լավ էլ երգում էին։ Ու այդ պահին մտավ ժիրայրը։ Ո՞վ մտավ։ Հետևի բերանի շարժումներին ժիրայրը։ Հետո։ Հետո գայթը կղեց քերակնգանս ու իր հետ տարավ դեպի անհայտություն։ Ոչի բան չէ շփոթում ավտո։ Դե եթե գյադեն զույգ աղբեր չունի, ուրեմն ոչի բանը չեմ շփոթում։ Ինքն էր, ուրեմն Անտոնիո Բանդերասի պես սենց մազերը հետ տված իր պախոտքը մտավ, գայթը կղեց ու տարավ քերակնգանս։ Ես կխելագարվեմ, լուրջ բան եմ ասում։ Խելագարվելու կարիք չկա։ Զիտա ջան, ավելավա խորհուրդներ լսի, թե ոնց անենք, որ քերակնգանս նորից հետ վերադարձենք ընտանիք։ Ու ոնց, կասես։ Կասեմ, բալի ջան, փրկությունը ընդեղ է, որտեղ չեն սպասում։ Մենք ընենց պտի անենք, որ Ռոզիս նորից ամուսնացնենք քերուս ասկանազի հետ, որպեսի մայրդ վերջնականապես վերջտա իր այլասերված բնույթի գործողություններին։ Բա այսինքն մի ապուշին փոխանենք մի ուրիշ ապուշով, չէ՞։ Լավ, ախո, մերսի խորհրդի համար։ Ոնց որ նարկոդիսպանսերում պահակ աշխատած, ներկայումս էր անաշատունակ, չախմախ պապը կասեր, ապուշել կա, ապուշել, իրա։ Ես սևերով եմ խաղում։ Հա լավ, ես էլ բաց սևերով կխաղամ։ Ինչի վրա ենք խաղում։ Ասեմ, եթե ես կրեմ, բավո ջան, այսօր գիշեր թողում ես, հիշենք մեր ջահելությունը, ես քեզ գզի-գզի է բանում։ Եթե դու կրես, այս շաբաթ ինչ ասես անեմ։ Մեկը սենց թենեն ծանում ես, փայլակ։ Դե բա ինչ անեմ։ Գրողու ցավարը։ Սերվիզ ենք բացել, կլիենտ չունենք։ Կլիենտ բեր։ Դե որտեղից բերեմ, բավո ջան։ Մեռելը փողոցի կայնած այդան բռնեմ բերեմ։ Էն մեր հարևան պայծարտատ էս մի շաբաթը ասում են մեռնում ա։ Ասում են, բայց չի մեռնում, բավո ջան։ Է դու էլ նենց հարավոր մեռնի։ Կամ էլ որ մեռնի, ուղարկավորությունը մենք կազմակերպենք։ Խոսացել եմ, ուզում ենք գյուղ տանել։ Անբաշար։ Էս էլ մեր առաջի կլիենտը։ Այ անհասկացող քեզ չասեցի, զանգը կփոխես, այն ուզբեկի մուղամը կդնես։ Համար կայնի մի երկու բան ծախենք, որ ծախսանենք։ Հələ գնա, գնա դուրը բաց արա, ես քո հետ հետո կխոսամ։ Արի ախպեր ջան, ամեցեք։ Անցի, բարով ձեզ։ Բարև տղաս, ցավակցումը։ Համբերություն ձեզ։ Հանգությանը մեր ընկերոջ Հալալ տատին էր, բայց կփոխանցեմ ձեր ցավակցությունները։ Նստի ախպեր ջան, նստի։ Փայլակ ջան, մենյուից մի երկու բան կարդա երիտասարդի համար, մինչև ես սուրճը կբերեմ։ Ինչ սուրճ եք խմում։ Իրոք որ ճիշտ են ասում, ջիգարով սկո սերվիզ է, կաթով մորկուր ջան։ Կաթով չունենք, մեզ մոտ սևը։ Մեծ ես եմ, ես պետք ասեմ, դուք պետք լսեք, ճիշտ է, միլիս շատ մեծ ղալլա կարևոր թող է փախել հարսանիքից, բայց ես խեղճ եմ եղել, իր ասխալը շատ շուտ ընդունել է ու վերադարձել արբիս մոտ, այդ դու համար արբիս պետք է միլին ընդունի ու ների, չէ թե ես ընդկավին։ Ինչքան ուզում եք ինձ վիրավորեք, մեծի ասածը ասնավանի չի։ Ես ճիշտա, արբի շատ նեղացրել եմ, բայց գոնե հարսանիքից չեմ փախել։
Ալենա, ես, քանի որ անձամբ իմ սեփական թանգանոց լինզաներով մասնակցել եմ երկուսի հարսանիքներին, տեսել ու գնահատել, ես Լիլիայի կողմից եմ։ Իմանում ես, մամիջան, մեզ ասրան չի է տարվում դու կողմից ես։ Միլիս ես տունը ուրախությամբ են լսրել, ապրես բիգ մամուլես։ Ինչի ես լացով էի լսրել ես տուն այդ կնի։ Ճիշտ հարցադրումը, նու կպատասխանի մեզ մանրե։ Բաբա, դու ես տունը սևով էլ լցրի, ինչուն ու շանգալ ասես, չի բերում կնել ասենակըտ, մեկ էլ են նեկր են են օրգազմը։ Օրգայլ։ Հա, հա, ամբողջ որ կնել ասենակում էր տանում էր ու զենգը բենգը։ Հվատյուտ էլի, եղկը։ Во-первых, негр չէ, գոնե սեմամուր, սա ինչ ռասիստական խտրականություններ են, ա տրեթիխ էտը… Իսկ երորդը, արբիս Միլինա ընդրու ու վերջ։ Ինչքան էլ ուզում եք երազեք, խո երազելը փողով չի, մեկը արբի մոտ փող չկա, սաղ փողերը գործի մեջ են։ Բաբան, փողի կեսը, են մի կեսն է դու գողացել ես ու կողքել ես… Ջեմատ! Աղբեր ջան, ձեր վիշտը նաև մեր վիշտն է, իմ մի քաշվի, անկեղծ ասա, տատին ինչից մահացավ։ Սրո գոտնս ծանցել էր ուժեղով պար, 96 տարեկան էր։ Այդ մոմերի համար եմ հարցնում, էլի, ուրեմն 96 հատ մոմ, քանյա թոռ ուներ։ Դե 3 տղա, ամեն մեկ 3 երեխա ունեն, 9 թոռ էլի։ Պարզա, 9 հատ պսակ, չէ, 9 հատը կենդա, 10 հատ պսակ, 10 հատ, տարոսիկներ պետք է։ Այսինքն հոպար, ի՞նչ տարոսիկ, վատ է քարա։ Տարոսիկները նորարարություն է, թաղման մասնակից 80-90 տարեկաններին բաժանվում է։ Լավ, թողը լի ինչ ասեմ։ Այսին տարոսիկներ… Մենք ճոխ ու ընտիր ենք կազմակերպում միջոցառումը, տղա ջան, մի անհանգստացեք։ Կարևորը ամեն ինչը տեղը տեղին լինի ու մատ չլի։ Հա, բա իհարկե, առաջարկում եմ սև բանան էլ գրենք, որպես դեսերտ։ Սև բանա, տենց բան կա։ Հա, բա ոնց չկա, բանանը, որ մի քանի օր չես ուտում, սևանում է, չէ։ Ատենց սև էլ կդնենք սեղանին, թող ներկաները էսթետիկական հաճույք ստանան։ Ահա, գրեցի, 20 կիլո սև բանան։ Կարող է վերջում էլ սև սալյուտ խփեք։ Հա, հրաշալի միտք էր, ապրես։ Ախպեր, մի խոսքով ունենք չունենք $100 փող ունենք, այդ փողի մեջ պիտի տեղավորվեք։ Իս ինչ ես խոսում, դու $100 մենակ այդ խմածդ կոֆեն է։ Այդ կոֆեն ի՞նչ կոֆե է, որ այդքան թանկ է։ Այրոպորտից առած կոֆե է։ Ախպեր, մի խոսքով կարաք այդ գնի մեջ տեղավորվեք, չէ կգնամ ուրիշի մոտ։ Ուզում ես հանգուցյալին էլ մեր կողմից տանք։ Չէ, հանգուցյալին մենք կբերենք։ Չէ, ախպեր, մենք այդ գնով չենք աշխատում, կոֆեի փողը տուր ու հայդաստերից։ Լավ ասի, չէ կնիկ ջան։ Շշիր։ Լավ, դու կամաց հանգստացի, մասամ մեզ սխել կհասկանի։ Ես ուր ես այ աղբեր, ես երկու ժամա քեզ եմ սպասում։ Ուշանում ենք, որովհետև քեզ ստենալու բացարձակ ցանկություն չունենք։ Ցխի որ մեծ աղբեր։ Որովհետև մենք թքած ունենք քո վրա։ Լավ, ի՞նչ արա, ճիշտ ճոկում ես, գործ ունես։ Մենք քեզ արդեն մի անգամ զգուշացրել ենք, որ այդ քո երկար թաթը մեր վրա մի բարձացրա, թե չէ ես ընկամ արդեն գրուպայով քեզ կլիզմա պաստավիտ կանենք։ Ո՞րն ավոր աղբեր։ Շատ անդուր ու ցավալի պրոցեդուր է, դու ավել նավել նրվի է դաթորիտ ու ասատ տենանք ինչի համար ես մեզ աբրաշյա դղել։ Oh my god, պաստորեն, կինը, ամուսնուց փող է գողացել։ Բա, բա, հեսա միած տատուս գրեմ, ներկով գրի,
չջնջվի, որ միշտ կարդաս այս արկած մանիկը։ Բիգ մամ, սրան ասա թող ձենը կտրի ու նման բաներ այլևս երբեք չասի, քանի ես ուղիղ եթեր չեմ մտել։ Մոգացից, մալչած, արբուզիկ, վհանդլսը, ասա, խոսկս, խոսկ ունես, ասա։ Խոսա, հայվան, դա համարդ ես, խոմբ։ Բրեջ ասա, բի։ Հա, ուզում եմ ասեմ, հարգելի դադարկ սեղանի սեղանակիցներ, ինչպես դուք ամենը դիմանում եք, ես շատ նուրբ փափուկ սիրտ ունեմ, եվ Միլին, եվ Լիլին իմ սիրտը կորտրել են, հիմա պետք է իրանք իմ սիրտը աշխատեն կպցնեն։ Արբի, իսկ ինչով սոսնձենք, մոտս լավ սուպեր կլեյ կաթարթիչների, կարողա դրանով լինի։ Խոսա, խրան ջիգերը տուտեմ, խոսա։ Ես մտածամ, բայց որոշամ, երկուսիդ էլ շանստամ, դուք երկուստ էլ և Միլիսը, և Լիլիսը կմնակ էստեղ իմ տունի մեջ, ինչև տեսնենք, ով կկարողանա գրավել իմ նուրբ փափուկ սիրտը, բարի գալուստ Արբիաստան։ Դայուս հայվան։ Ույ, Բիգ մամ, դա էլ ուժը։ Ես եմ երբող չէ, Բիգ մամ։ Քեզ որ ասում էի, չպալ ես տանը գործ չդնենք, չէի լսում ինձ, ախր ես տան մեջ ամեն տեղ չպալի նավսն է։ Լսի, այդքան փող ունեի, որ ուրիշ օֆիս վարձեինք ու այդ օֆիսում գործ դնեինք։ Դե չէ, չկար փող։ Դե չէ ու զղկում քեզ, ուրեմն պետք է հարմարվենք, ատենց բիզնես չկա, որ ես մտնեմ մեջ ու չկրեմ։ Ալո, լուրջ ես ասում, աղջի, լավ եղավ, ապրես, մեր հարևան բիբիսիներից էր, ասում այն պայծառ տատիի տուն սկորի ա եկել, կարող է մեռել այդ պառավը։ Դա, մեռել ա, մեզ ինչ, ասեցի գյուղ են տանելու դրա։ Ոնց, շալակած են տանելու այ աղմաղ։ Չեն, շալակած չեն տանելու։ Դե որ չէ, այն հայաթի փոքր պսակը վերցրու, մեր կողմից նվեր կտանես ու կհամոզես, որ տատիին գյուղ տանելու ծառայությունը մեր օֆիսին վստահեն, հասկացար։ Հասկացա, կանիկ ջան, ճիշտ ես ասում։ Դե որ հասկացար, գնա։ Գնացի։ Գնա, քանի ձեռնեիցս բաց չենք թողել այդ գործը, գնա այ մարդ։ Ճպլ ջան, մետ նավոտքի պահ կա, ասի մեծ աղբորս հետ կիսվեմ էլի։ Ինչքան հիշում ենք, քո ամենամոդիկը Փայլակն է։ Ինչի իրան չես ասում քո այդ նավոտքի մասին։ Չէ այ աղբեր, Փայլակը էլովա, էլի կրունգի թայ է աղբեր, է դրա կնիկն է իրանի տոկտվողը, մենք իր այդ ոչ մի գործ չունենք աղբեր։ Ապրես, որ ջոգում ես, հիմա ասելիքը դասա, բայց կարճ ու կոնկրետ, մենք քո հավեսը չունենք։ Լավ, կարճ կոնկրետ աղբորս ասեմ, մի երկու օր առաջ տվալետը զասարեն երեղ է։ Ստոպ, այս տե ստոպ դուր աղբեր ջան, այդ տվալետի թեմաները մեզ հետաքրքիր չի, վերջերս Զադոկ հաշվանք այդ թեմայի ձեռը։ Միչեմ վերջ լսի ճպլ, թեման տվալետն ինչի, մուտքն է տվալետին, վերջը աղբեր, սանտեխնիկ կանչի, ժեկից մեկին ղրգի, կրիշկեն էլ բարան։ Հետո? Այս բարանիս հետ նստանք, կերանք, խմանք, աղբեր խոսացինք, վերջը տես տվալետը չսարքեցինք։ Ասին կոնկրետ արա։ Դե ասեմ եմ էլի մի խեղդի ճպլ, այս բարանիս հետ նստանք, կերանք, խմանք, քեֆարինք, աղբեր խոսացինք ստիծնդից, ասեց դու լավ տղա ես երևում էլի, մի հատ լավ նավոտկա տամ քեզ աղբեր, մի հատ միլիոնատերի հասց է, որը որ ունի 10 կիլո ոսկի ճպլ։ Ո՞վ է այդ թաքնված միլիոնատերը։ Ժեկի լիֆտյորչիկը ճպլ, կլիշկներ չուգուն աղբեր, ուրեմն մի օր աղբեր, ես չուգունես մտնում ա լիֆտի շախտ ու գործ մորձան, հա՞, եկել տենում ա աղբերս, ցելեֆոնի մեջ փաթեթած 10 կիլո ոսկի ճպլ։ Հետո? Դե աղբերս, ես չուգունես մի քիչ կասկածամիտ տղա ա էլի,
Մտածում եմ այդ ոսկին, որ տանի տուն, տնեցիք խոսալու են, բա հարցեր են տալու բան։ Մի օր ախպեր հետ էլ բանի տլնի, էլի։ Մտածում եմ արա տանի բանկ, ընդել հարցաքննելու են, ասելու են այդքան ոսկին քեզի, որ դու ծայ ախպեր։ Ու տենց ընգնում եմ վնուշկիկի մեջ, էլի ճպել։ Բայց չգնի մտքով չի անցնում, որ կարելի է այդ ոսկին հալել ու մանդրի ծխել։ Այ ախպեր, դե որ անցներ, գլիշկեն չուգուն չերեն, էն։ Չպել ջան, պիվեմ, ոնց որ իրա գործը անում ախպեր։ Ես մի հատ եթեմ տվալ հետ գամ։ Ստե սպասի, կգամ ոսկի իտեղը լրիվ կասեմ։ Տվալ հետ էին գամ նայդ դուրեք։ Հայլակ, ես ինչ ավիճակըդ։ Վիճակ ամենացել, գցին կաց ուտակ սատ կցրին։ Բայց ինչի։ Ախ, ոտս։ Դո որ դոյին բանը չես իմանում, ինչ ես ինձ վեկալում ուղարգում, հը։ Մի հատ հանգստացի, հա, բան ասա հասկանամ ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Պսակը ձեռս, ախ, ոտս։ Գնացի, մրա դրանց տուն, ցավակցելով սկսեցի առաջանալ։ Հետո։ Գնացի մինչև վերջ, մեկ էլ տենամիջ, պառավը նստած իր համար չայ ա խմում, լավացել ա։ Այդ շտապոգությունը կանչել էին մարդու համար, ճնշումն էլ բարձացել։ Այդ տեսար Սաղա հետ գայր տուն։ Հա, ես տենց էլ ուզում էի անեի։ Ասի դե եկել եմ, ես պսակը ծախեմ վրեքները, նոր թողեմ գան։ Ասեցի ժողովուրդ ջան, կներեք, թույլմացություն ա տեղի ունեցել, ես պսակի փողը տվեք, գնամ։ Բա իրանք ինչ ասեցին։ Բան չեմ հիշում, ասեցին ոտերի տակ պոլի շորի պես պոլերն էին մաքրում։ Լավ են արել, աչքի թայնել հանել են, բա ողջ մարդու վրա պսակ կծախեն այ փայլան։ Կծի ծաղես, բա ինչ կանես, իմ մեջ խելքն ասա, որ քո ամեն ասածը հարսի պես անում է։ Չես ուզում անես, ռադդ քաշի գնա, ես իմ համար բաշարող մարդ կճարեմ։ Ոչ են կապակ եմ անում, այմատ լուրջ մի տունի։ Ես հետ ամես շորերս փոխեմ, մատ լվացվեմ գան։ Ես